عرض کردم که این اقدام تجاوزکارانه تهدید صلح و امنیت منطقه‌ای و بین‌المللی است. Տեսեք, իմ կարծիքով այս ագրեսիան եւ այս գործողությունները վտանգում են անմիջականորեն վտանգում են տարածաշրջանային անվտանգությունը եւ խաղաղությունը։ تداوم این وضعیت می‌تواند برای همه کشورهایی که در پیرامون هستند بالاخره شرایط نامساعد رو فراهم بکند. Եվ իհարկե այս գործողությունների շարունակականությունը եւ եթե դրանք շարունակվեն, ապա այս տարածաշրջանում գտնվող բոլոր երկրների համար կստեղծի ոչ բարենպաստ պայմաններ։ اونهایی که این تجاوز رو انجام دادن علیه کشور ما غیر مسئولانه ترین رفتار رو در قبال حفظ ثبات و صلح در سطح بین‌المللی و در سطح منطقه‌ای مرتکب شدن. Նրանք, ովքեր իրականացրեցին այս գործողությունները մեր նկատմամբ, ամենաոչ պատասխանատու կերպով վտանգի ենթարկեցին թե տարածաշրջանային եւ թե միջազգային կայունությունը եւ խաղաղությունը։ امنیت کشور دوست برادر ما ارمنستان برای ما فوق‌العاده مهمه. Մեր բարեկամ Հայաստան եւ հարևան Հայաստանի Հանրապետության անվտանգությունը մեզ համար չափազանց կարեւոր է։ تمامیت ارضی ارمنستان هم خط قرمز ماست. Եվ Հայաստանի տարածքային ամբողջականությունն էլ մեր համար կարմիր գիծ է։ و آرزو می‌کنیم که هرگز ارمنستان از این وضعیتی که این نقض کنندگان قوانین بین‌المللی ایجاد می‌کنند هرگز هیچ آسیبی بهش نرسه. Եվ իհարկե մեր ցանկությունն է, որպեսզի Հայաստանը երբեք որևէ վնաս չկրի այս միջազգային օրենքները խախտողների գործողությունների հետևանքով։ در مورد واکنش‌های بین‌المللی واکنش‌ها اصلا متناسب نبوده. Միջազգային արձագանքի վերաբերյալ կարող եմ ասել, որ դրանք տեղի եւ ստացված չէին։ تعداد زیادی از کشورهایی که داعیه قانون و حقوق بین‌الملل اینها دارند در مقابل تجاوز بی‌شرمانه‌ای که علیه جمهوری اسلامی ایران تجاوز بدون توجیه بدون دلیل که انجام شده سکوت کامل اختیار کردند. Այդ երկրներից շատերը, ովքեր որ խոսում են օրենքի եւ մարդու իրավունքների պաշտպանության հարցերից, այս հարձակման, այս ագրեսիայի դեպքում, որը որ ոչ մի արդարացում չունի եւ իրականացվել է առանց որևէ պատճառի, լիարժեք լռություն պահպանեցին։ در حالی که کشورهای مختلف اروپایی از رفتارهای قانونشکنانه و خودمحورانه آقای ترامپ واقعا کلافه و خسته هستند ولی در مقابل این اقدام تجاوزکارانه که در ادامه همون رفتارها هست فقط نظاره‌گرند. Նույնիսկ անեվրոպական մի շարք երկրները, ովքեր որ արդեն հոգնել են Թրամփի այս օրինազանց պահվածքից եւ վարվելակերպից, այս պարագայում, այս գործողությունների պարագայում, որոնք որ ուղիղ շարունակությունն են եւ արդյունքն են այդ օրինազանց պահվածքի, ուղակի դիտորդի դերում էին։ چه بسا بعضی از اونها در خفا و در پنهان حتی حامی این جریان تجاوزکارانه باشند. Եվ նույնիսկ նրանցից ոմանք էլ թեկուզ թաքուն ծածուկ կերպով, սակայն աջակցում են այս ոչ օրինական եւ ագրեսիվ գործողությունը։ در مورد ارمنستان صبح امروز مکالمه تلفنی بین وزیر خارجه ما و وزیر خارجه ارمنستان انجام شد. Հայաստանի հետ կապված հարցին պատասխան կարող եմ ասել այսօր առավոտյան տեղի ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարների հեռախոսազրույցը։ که آقای میرزویان در این مکالمه تلفنی مراتب تسلیت رو نسبت به شهادت مقام معظم رهبری و شهروندان ایرانی ابلاغ کرد. Եվ այս հեռախոսազրույցի շրջանակներում Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արադ Միրզոյանն իր ցավակցությունն է հայտնել Իրանի Իսլամական Հանրապետության հոգևոր առաջնորդի, ինչպես նաև իրանցի քաղաքացիների զոհվելու կապակցությամբ։ اعلام کردیم که برای هر گونه کمک انسانی اگر ضرورت پیدا کرد ارمنستان آماده است. Եվ նաև պարոն Միրզոյանը նշեց, որ ցանկացած մարդասիրական անհրաժեշտ օգնության պարագայում Հայաստանը պատրաստական է դա ցուցաբերել Իրանին։ همچنین نخست وزیر ارمنستان آقای پاشیان امروز پیام تسلیتی رو خطاب به رئیس جمهور به ما صادر کردند. Նաև այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւս իր ցավակցական ուղերձն է հղել Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մասուդ Փեզեշքյանին։ پیام‌های زیادی از همبستگی، همدردی
Այս ծանր օրերի մենք ստացանք բազմաթիվ ցավակցական, ինչպես նաև վշտակցության եւ համերաշխության ուղերձներ Հայաստանի քաղաքացիական հասարակության տարբեր ներկայացուցիչների, ակտիվիստների, ինչպես նաև տարբեր շրջանակներ ներկայացնող անձանցից, թե Հայաստանում, թե Իրանում։ انتظارم جز این نیست چون دو ملت ایران و ارمنستان همیشه دوست و همراه هم بودن ما در سختی‌ها باید در کنار هم باشیم Ինչը որ մեզ համար առհասարակ զարմանալի չէ, քանի որ հայ ժողովուրդը եւ Իրանի ժողովուրդը երկու բարեկամ ժողովուրդներ են, որոնք որ ծանր օրերին միշտ իրար կողքին պետք է լինեն։